Պարոն նախագահ, դուք հարցազրույցներից մեկում, կարծեմ 4 տարի առաջ, սա այս թեմայի շարունակությունն է, դեպ, նշում եք, որ հիմնական վտանգը տեսնում եք Թուրքիայից Հայաստանի համար, ամենամեծ սպառնալիքը։ Հիմա այս 4 տարվա ընթացքում այդ սպառնալիքները արդյոք ավելացել են, ինչ-որ փոփոխություն կրել են, ինչ է, ինչ նոր իրողություն կա այս ամենի վերաբերյալ և արդյոք որևէ դեմն առնելու, հաղթահարելու բան տեսնում եք դուք հնարավորություն։ Նայեք, հիմա աշխարհը միաբևեռից գնում է դեպի բազմաբևեռ։ Եւ այս անցումային շրջանը որոշակի անկայուն դրսևորումներ է ունենալու եւ այդ տեսանկյունից ավելի վտանգավոր պահ է նաեւ Հայաստանի համար, քանի որ սպառնալիքները կան եւ չեզոքացված չէ մեր քաղաքականությունը։ Նայեք, ինչ է անում Թուրքիան։ Ակնհայտ երևում է, որ Թուրքիայում օսմանյան երազանքը նոր ինչ-որ զարթոնք է ստանում։ Թուրքիան փորձում է իր առաջնորդությամբ միավորել թուրքախոս երկրները։ Նույնիսկ հիմա խոսում են ընդհանուր ռազմական ուժերի մասին։ Սա սպառնալիք է, թե ոչ։ Իհարկե սպառնալիք է։ Հիմա այս կոնտեքստի մեջ մենք ավելի պետք է լրջանանք, թե չպետք է վերջապես լրջանանք։ Թուրքիայի սպառնալիքը մեր վրա մնում է, իրենց նպատակը ակնհայտ է։ Մենք ինչ որ մի խորթ մարմին ենք, մի մեծ քաղաքական պատկերի մեջ, որը Թուրքիան այսօր ակնհայտ հետապնդում է։ Եվ դա իրենց ազգային շահն է։ Ու չեն կարող մեղադրել թուրքերին, ասել, թե ինչու եք սա անում։ Բայց մի հատ հասկանանք, Թուրքիային այս տարածաշրջանում ով կարա զսպել։ Ինձ անուն տվեք մի երկրի, որը ի վիճակի է այս տարածաշրջանում զսպել Թուրքիային։ Էստոնիան։ Հաստատ Էստոնիան չի։ Ուրեմն կա Ռուսաստանը, որը այս երեք պետություններից՝ Ռուսաստան, Թուրքիա և Իրան, ամենից հզորն է իր պոտենցիալով։ Եվ առնվազն վերջի մի քանի հարյուր տարվա ընթացքում այդպես է եղել։ Եվ աշխարհաքաղաքական իրավիճակը, ի դեպ, շատ չի փոխվում, քանի որ աշխարհագրությունը չի փոխվում։ Հիմա մենք մնում ենք մեր տեղը, Թուրքիան իր տեղը, Թուրքիայի ամբիցիաները աճում են, եւ այդ ամբիցիաների աճը որոշակի սպառնալիք է մեզ համար։ Ու խոսքը չի գնում նրա մասին, որ մենք արհեստական ձևով սկսենք սրել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Իհարկե ոչ։ Ես 10 տարի նախագահ եմ եղել, դուք գտեք մեկ անզգուշ հայտարարություն Թուրքիայի վերաբերյալ։ Ես ձեզ կարող եմ ասել 18-ից մինչև 20 թվականը Հայաստանի առաջին դեմքը ինչ կարգի հայտարարություններ էր անում Թուրքիայի դեմ։ Մի հատ հիշեք։ Իմ 10 տարվա ընթացքում դուք ասեք մեկ անզգուշ հայտարարություն Թուրքիայի դեմ։ Հիմա սա պատասխանատվության հարց է։ Դու այս գործը հասկանում ես, սա մեկ, եւ երկրորդը, դու բավարար պատասխանատվություն ունես, թե չունես, քո արածի համար պատասխան տա։ Ուրեմն մենք չպետք է սրենք հարաբերությունները Թուրքիայի հետ, պետք է փորձենք, այո, լավ հարաբերություններ կառուցել Թուրքիայի հետ, որպես լավ հարևան, բայց մենք չպետք է շանտաժի ենթարկվենք։ Եվ այդ շանտաժի ենթարկվելու միակ գործիքը ունենալ այնպիսի գործընկեր, որը զսպելու է Թուրքիայի ախորժակը Հայաստանի նկատմամբ։ Պարզ չէ՞ այդքան։ Եթե կա ուրիշ երկիր, ասեք։ Էլի դեմ չէ։ Ման գանք, գտնենք այդ երկիրը։ Հիմա Միացյալ Նահանգները ակնհայտ է, որ հիմա ասենց մի քիչ ուրիշ դիրքավորում է փորձում ունենալ միջազգային հարաբերությունները։ Հեգեմոնից փորձում է շարժվել դեպի վերի այլ կարգավիճակ։ Եվ ի դեպ, այս երկու օրվա Տրամպի ելույթը Էլ Ռիադում, ոչ, շատ հետաքրքիր էր։ Ինձ մի քիչ նմանացրեց Բարակ Օբամայի ելույթը Կայրում, հենց առաջի տարին իր նախագահության, բայց հետո Միացյալ Նահանգները արեցին ճիշտ հակառակը։ Հիմա Միացյալ Նահանգները ասում են՝ մենք հեգեմոն չենք։ Ունեն այսօր մրցակից Չինաստանը եւ փորձում են կենտրոնանալ այդ տարածաշրջանում։ Հաստատ Հարավային Կովկասով Միացյալ Նահանգները ակտիվ չեն զբաղվում։ Հաստատ չեն զբաղվում, դա սա ակնհայտ։ Հիմա մենք մեր անվտանգությունը համապարփակ ապահովելու համար մենք պետք է մտածենք, թե չպետք է մտածենք։ Եվ սա այն դեպքը չի, որ դու սենց լիքը հնարավորություններ ունես այդ հարցը լուծելու։ Ուղղակի հարաբերությունները պետք է վերականգնել գործընկերային, ռազմավարական, դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ, եւ իհարկե ես մեկ անգամ դա հայտարարել եմ, ներառել նաև Իրանի գործոնը։ Իրանը եւս մեզ համար իհարկե բարեկամ երկիր է։ Բարեկամ երկիր է ոչ միայն նրա համար, որ մենք հարևան ենք, այլ նաև շատ պարզ ընդհանուր շահեր մենք ունենք այստեղ։ Հայ-ռուսական այդ հարաբերություններին սարքել միգուցե այդ հարաբերությունները եռանկյուն է, նաև գումարել Իրանի կոմպոնենտը։ Հայաստանի իշխանությունը, պարոն նախագահ, Թուրքիայի վտանգը չեզոքացնելու շատ ուղիղ տարբերակ է առաջարկում։ Ասում է, ասենք, Արարատը մերը չի, Արագածն է մերը, մի վտանգ չեզոքացավ։ Ասենք, ցեղասպանության հարցով չենք զբաղվում միջազգային ճանաչման, երկրորդ վտանգը չեզոքացավ։ Մենք ասում ենք, Արևմտյան Հայաստան գոյություն չունի, մյուս վտանգը չեզոքացավ։ Ինքը չեզոքացնելու այդ տարբերակներն է առաջարկում։ Բայց դա դուք կարծում եք, թե Հայաստանում, եթե ինչ-որ մեկը խոսում է Արևմտյան Հայաստանի մասին, դա վտանգ է Թուրքիայի համար։ Ոչ մեկը այդ վտանգը որպես վտանգ չի դիտում։ Ուրիշ վտանգի մասին մտածի մեզ համար։ Արևմտյան Ադրբեջանի վտանգի մասին մտածի։ Իմ տպավորությունը, թե Նիկոլ Փաշինյանը իրական Հայաստանը ավելի շատ տեսնում է Արևմտյան Ադրբեջանի կոնտեքստի մեջ։ Տպավորությունս այդպիսին է։ Դուք կարծում եք, որևէ մեկը լուրջ մտածում է, թե Արարատ սարը, սենց Արարատ սարի վրա մենք աչք ունենք, մեզ համար դա սիմվոլ է, բայց դուք երբևէ որևէ ողջամիտ քաղաքական սենց գործիչ նախկինում լսել եք, որ մենք ասենք, այս Արարատը գնանք գրավենք եւ այլն եւ այլն։ Բայց անլուրջ է։ Դա մեզ համար սիմվոլ է, մեր ազգային ինքնության մի մասն է, բայց դա չի նշանակում, որ մենք նման կարգի ծրագրեր ենք ունեցել։ Այդ կարգի ավանտյուրիզմը ոչ ոք չէր տարավ։ Հիմա ինչ անում է այդ տեսանկյունից Արարատը չի, Արագածն է եւ այլ եւ այլ, դա ինքը անում է ոչ թե Թուրքիայի համար, ինքը անում է հենց մեզ, մեր ներսում, մեր ազգային սիմվոլները, մեր ինքնության մաս կազմող պատկերացումները, մեզ, մեր պատկերացումները մեր մասին ինքը դա է քանդում։ Թուրքիայի համար չի անում։ Ցեղասպանության ճանաչումը, այո, սա ինչ որ մի կոմպոնենտ էր, որը իրոք փոքր, բայց մաս էր կազմում մեր անվտանգության։ Դե ցեղասպանություն ապրած ժողովուրդը այդ տեսանկյունից ինքը որոշ ինչ որ չափով որոշ առավելություններ ունի այսօր իր անվտանգությունը ավելի սուր ընկալելու տեսանկյունից։ Նայեք, քանի տարի անցել, բայց Իսրայելի համար Հոլոկոստը արդարացնում է Իսրայելի այսօր, իրենք արդարացնում են Հոլոկոստով իրենց գործունեությունը Գազայում։ Թվում է, թե կապ չունի։ Բայց իրենք ասում են, մենք ցեղասպանություն ապրած ժողովուրդը, մենք տեսել ենք դա ինչ է, եւ մենք անելու ենք ամեն ինչ, որ նման կարգի վտանգ, սպառնալիք այլևս Իսրայելը չունենա։ Սրանով են հիմնավորում։ Եւ մենք ցեղասպանության հարցը ոչ միայն սենց էմոցիոնալ անկյան տակ ենք դիտում։ Ես կոնկրետ այդ հարցը դիտում եմ մեր անվտանգությունը ամրացնող որոշակի կոմպոնենտ որպես։ Սա է նպատակը։